Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է փարեցիզի։ Արեւմտեան Հայաստանի զաւակները՝ Տիգրան Աբազեան։ Արցախի խորացող շրջափակումը կհամապատասխանէ ցեղասպանութեան հանցագործութիւնը։ Լուիս Մորենո Օքամփոյն, արձագանքեր Արցախի նախագահը։ Բաքուին համար Հայաստանի ու Արցախի գրեթե յուրաքանչյուր բնակիչ նույն մեղադրանքի գրոհից ցերփակալման ենթակա անձ է, ինչ արևանքված Վագիֆ Խաչատրեանը։ Սևաչափը փոխվել է, Մոսկվան կարաչարկե հանդիպում և լախ կսպասեն կարևմուտքային առաջարկներ։ Բլինքենն Ալիեւը հայտնել է Փերձոյի ճանապարհով ազատ առանցման հրադաբար անհրաժեշտության մասին։ Ռաֆայէլ Ամբողջովին ոչ պաշտօնական գիրքը Ռաֆայէլ Լեմկինին ինքնակենսագրութեամբ։ Օգոստոսին 1-ն Արամ Մնացականեանի հիշատակի օրն է։ Որ մեծնաս, ինչ պիտի դառնաս, Տիգրան, զինվոր։ Տիգրան, բոլոր տղաներն ալ զինվոր կդառնան, ուրիշ ինչ պիտի դառնաս։ Ես միան զինվոր պիտի լինեմ։ Արցախյան 44-օրվա պատերազմ զոհված Տիգրան Աբազեան առաջին 10 անը եղել և ուսուցիչին հետ ունեցել է վերի նշված 3 խոսությունը։ Տիգրանը բանակե զորակոչվել 2020 թվականի հունվարը, մասնակցել է Թշնամու կողմեն բռնազավթված հաջորդի և ճրականին թեժ մարտերը։ Հարցազրույցների մեկին մեջ հայրը Վանիկ Աբազյանը պատմել է, որ ինքը արտակն աշխատանքի է մեկնել Ռուսաստանի Թաշնություն, որը ժամանակ անց իր քով է դարել նաև Տիգրանը։ 2016 թվական ապրիլյան պատերազմը ետ տղան որոշելը, որ պետք է իր հայրենիքը ապրե և ծառայի հայկական բանակը։ Փախնիկն անդադ երգեր կռիվ կերթան կախպերս ու ես, կսեի Տիգրան, մի երգերատ երգը բաց երգեր։ Կսեր գիտես, ես բանակերթամ, կռիվ սկսելու է։ Չգիտեմ ադ ինչ կանխազգ ուշացում էր, հուշերի մեջ կպատմեմ մայրը, Էլենոր Ավանեցյանը։ Տիգրան Աբազեան մարտի դաշտը լեյտենանտի կոչում են տվել, զինվորը տվել ենք լեյտենանտի կոչում, տվել ենք այդ կոչումը, որովհետև զգացել ենք, որ նա կարող է։ Տեսան, որ կրնա ճիշտ որոշում էր կայացնել։ Տիգրանի հորհեց զրույցի ընթացքին պատմել անոր հանմատարներին մեկը, Տիգրանի մեջ քյարված են վիրավորում է ստացել ապաշտճապակման մեջ ընկեր, քանի մը տղոց հետ։ Անոնք թաքնվել են Վանքյուղի մոտակայքը, Տիգրանը և իր 2 հոգի դուրսկուկան թաքստոց է, որ ելք գտնին։ Տղակը սեր է, ինչ-որ մեքենա կտեսնի, քնամ տեսնիմ կռնան քալցեզի ալվերսնիլ, բայց ընկեր են յաշմայի ձեռքը, ատկեյեց ինքը չեն տեսներ, կպատմե մայրը։ Արմեն պրեսի փոխանցման պատմասին Արցախ պրեսի զրույցի ընթացքին ասել Արցախի Հանրապետության նախագահի մամուլի քարտուղար Լուսինե Ավանեսյանը, նշելով, որ Մորենո Օքամփոյը պատասխաննամակը հղել Արցախի նախագահը, որտեղ մասնավորապես քրեր է. «Ինձի համար բադիվ գլավելուց իս խնդիրը և ցեզի ներգայացնել իմ եզրագացությունը, կպատրաստեմ համապարփակ զեկույց, վերլուծելով փաստերն ու օրենքը։ Իմ գնահատականս գլան կողմնակալ և պրոպոնո հիմունքներով ցեղասպանության իրականացման վերաբերյալ եզրակացություն անելու համար ես պետք է վերլուծեմ Բաքվի ղեկավարներու մտադրությունները հիմնվելով փաստերը։ Իմ ճշմարտությունը սանաչարությունը պաշտպանելու համար ես կգրեմ Բաքվի նախագահը հնարավորություն տալով ուղղակիորեն ճշտել իր դիրք որոշումը։ Հաշվին առնելով խնդրի հրադաբությունը ներառյալ 120 000 հայեր ու սովի վտանգը, ես գնախատեսեմ իմ զեկույցս հրապարակել 7 օրվան է։ Կխնդրենք վերլուծություն ունենալու համար հաղորդել ցանկացած նոր հանգամանք, որը կրնա ազդի իրավիճակին վրա։ Լուսինե Ավանեսյանի խոսքով, բացի պատասխաննամակի անցած գիշերվա ընթացքին թեմայի կապակցությամբ միջազգային քրեական թատրոնի նախկին գրավոր դատախազը Թվիտերին իր միկրոբլոգը 3 անգամ թեմային հաղորդել է նաև քրարմամբ։ Արեւմտեան Հայաստանի կառավարությունը բազմիցս հանդարձել է Բաքվի իշխանությունների կողմեն տարվող բռնազավթի և ցեղասպան քաղաքականությանը, որը Թուրքիա պետական քաղաքականության ուղղակի թորինակումն է։ Միայն մեջ Բաքվի ցեղասպան և բռնազավթի քաղաքականության թեմ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանի կողմեն իբրև հուշեցուներ ու լիազոր ներկայացուցիչ ներկայացված հայտն արդեն վարույթ է ընդունվել։ Լիահուսենք, որ միջազգային քրեական թատանի նախկին թատախազը կգադարի տրված խոստումներով և պրոպենո, այսինքն հանուն հանրային օգուտի կգադարի իսկապես անաչար օրենքի տային համապատասխան վերլուծություն, որը կհամապատասխանէ Բաքվի կատարած հանցագործութիւններու ճիշտ վերահանման ու քննահատականին։ Անպաշելությունը գծնե կրկնակի հանցագործություն, որ լավ տեղյակ է պարոն Մորենո Օքամփոյը։ Թուրքիա անպաշելությունը փերեց Բաքվի նման քաղաքականություն ու դրսևորում է։ Նախկին մարդիրավունքների պաշտպան Արամ Մնացականեանը քրեր է. «Պարզ է չէ, որ Բաքվին համար Հայաստանի ու Արցախին գրեթե յուրաքանչյուր բնակիչ անույն մեղադրանքի կրողներու ցերփակալման ենթակա անձ է, ինչ 3 հագարի կամբուրջ են արևանքված 68-ամյա արցախցի Վագիֆ Խաչատրեանը»։ Ասպարագային արևանք վերին անգամ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի մեքենայով փուժման համար Հայաստան տեղափոխվող մարդու, հենց ասում են ադրբեջանական տարածքներով և հետևաբար անոնց իրավազորության ճանաչման փարիքները, այնքան կզգուշացնենք այս փորձանքներու մասին բացառապես փաստերով, ինչպես է մեզ մը յուրաքանչյուրի մեր ընտանիքները պաշտպանելու այս փորձանքներն ու այս հանցանքներ են,
Փաուրը մեդիաթերորին մեջ մեղադրողներն ու գեղց խաղաղասերները, հանուն պաշտոնի Բաքվի խախտումները թաքցնողները, բան չկա ասելու ասիրավիճակներուն։ Արեւմտեան Հայաստանի կառավարությունը քաջատեղյակ է Բաքվի սդահոդ և անպատասխանատու հայտարարությունները։ Ըստ Կարմիր Խաչի կանոնադրության առանց նախնական պայմանավորվածության Կարմիր Խաչը չէր կրնաստանձնել հիվանդ քաղաքացու Վագիֆ Խաչատրեանի Արցախեն Երևան տեղափոխման հարցը։ Բայց ինչ արժեք ունի Բաքվին խոստումը, Բաքուն ոչ միայն չի հարգերի միջազգային իրավունքն ու ընդունված նորմերը, այլև չլալով փնի և չունենալով սեփական մշակույթի վրա հիմնված արժե համակարգ, որը կստի պերզ ինքը հարգեր սեփական խոսքը, հեշտության պահաշ կշարժվի խաբերության և կեղծիքին ճանապարով, տարածելով ստահոտ հուդ լուրեր։ Բայց ամեն ինչ վաղ թե ուշ կբացահայտվի ու կբադրժվի։ Արցախի նախագահ առընթեր հակաճգնաժամային խորհրդի ղեկավար Տիգրան Պետրոսյանը կարևոր հայտարարություններ արել։ Փակուն կփորձե մեզ ստիպել համաձայնել փակու կամ եւ լա հանդիպումին, մենք բոլորս հիանալի գիտենք, թե ինչ պիտի լա այնտեղ փանակցություններ հաստատ չեն լար։ Այս ֆոնը Եվրոպական միությունն ու Ամերիկայի միացյալ նահանգները կփորձեն հանդիպում կազմակերպել երրորդ երկիրը։ Նախ հանդիպումը պետք է գանար օգոստոս 1-ին Սոֆիա հասարակական կազմակերպություններու միջև։ Ռուսաստանի իմանալով այդ մասին ոչինչ միջամտել եւ հուլիս 25-ին Մոսկվա կազմակերպեց ազգոս նախարարներու հանդիպումը, որ մեր երկլավրովը մեզի անվանեց ազգային փոքրամասնություն։ Ինչ անընդունելի էր եւ ցույց կտա Ռուսաստանի իրական քաղաքականությունը։ Այս ֆոնին փոխվեց համիջնորդական ձևաչափը եւ օգոստոս 1-ին Բրատիսլավա պետք է գանա Ստեփանակերտի եւ Փակվին հանդիպումը Ամերիկայի միացյալ նահանգներու միջնորդությամբ։ Բայց նախորդին Փակուն հրաժարվեցավ հանդիպումը առանց պատճառաբանության, վաղ մյուս օրը միջնորդների ներկայացուցիչները կժամանեն Երևան, կլան որոշակի քննարկումներ, ես կներկայացնեմ Արեւմուտքի նրաչարքները։ Մոսկվան կառաջարկե երթար եւ լախ եւ ազգանացակրական շարժման անդամներու Արևան կոմի ֆոնին Մոսկվայի առաջարկը ծաղրի տեսք ունեմ։ Մենք հիմա կսպասենք Արևմուտքի առաջարկները եւ երթքամ ինչ կորոշենք։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը լավ գիտի ինչ ասել Արևմուտքի խոստում։ Թերևս Իսրայելօրին կհավատեր թրսի ուժերի միջամտությունը, որտաս չեղա ոչ Բրելինի կոնգրեսի, ոչ Հալոզանի հայ պատվիրակներուն համար։ Ցանկացած ժողովուրդ, առավել եւս փնիկ ժողովուրդ, ինչպեսին Արցախի ժողովուրդն է, պետք է խոսել տիրոջ եւ ոչ թե խնդրողի դիրքերեն։ Հայ ժողովուրդը բնիկ է ոչ հակական լեռնաշխարը եւ չպետք է մոռնա այդ մասին։ Մեր ուժը, որն իրավունք կծնե մեր փնիկությունը, 25-ին ավել այսօր միավորված ազգերու կազմակերպության անդամ պետությունների կողմեն ճանաչում ստացած Արևմտյան Հայաստան պետությունն է։ Մենք պարտավոր ենք երբեք չմոռնալ այս մասին, քանի որ ամուր են կանգնած այս հողը եւ ինչպես նշեց վերջերս նախագահ Արմենակ Աբրահամյանը, մեր մի ոտը բնիկություն է, իսկ մյուսը պետականություն է։ Ամերիկայի միացյալ նահանգներու պետքարտուղար Էնթոնի Բլինքենն Փակվի նախագահ Իլամ Ալիևին հետ հեռախոսազրույցի ընթացքում հնդկծել է Բերձոյի ճանապարհով ազատ տեղաշարժի հրատապան աջակցությունը։ Ինչպես նաև քննարկել մարդասիրական մատակարարումներու այլ ընտրանքային ուղիները, ըստ մասին դեղեկանակ Ամերիկայի միացյալ նահանգներու պետքարտուղարության մամուլի ծառայության հուլիս 30-ի հաղորդագրութենը։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը երեք զրույցեր է Փակվի նախագահ Իլամ Ալիևին հետ, խորը մտահոգություն հայտնելով Արցախ մարդասիրական իրավիճակի առնչությամբ։ Պետքարտուղար Բլինքենը շեշտել է Բերձոյի ճանապարհի առևտրային մարդասիրական և մասնավոր մեքենաներու ազատ տարածման հրատապան անհրաժեշտությունը և ընդգծել փոխզիջման անհրաժեշտությունը այլ ընտրանքային ուղիներու հարցով։ Որպեսզի մարդասիրական մատակարարումներ հասնեն Արցախին, բնակչությունը նշված է հաղորդակցության մեջ։ Պետքարտուղարությունը ընդգծել է, որ բոլոր կողմերը պետք է պահպանեն խաղաղ բանակցություններն ու հարցում դրական առաջընթացը։ Ալիևին հետ հեռախոսազրույցի մասին Twitter-ին իր էջին նրանց ինքը հառում է կատարել նաև պետքարտուղար Բլինքենը։ Միավորված ազգերու կազմակերպության ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ բաժանելու մասին համաձայնագիրի ընդունման համար մեր շանկի գործադրած եւ համաձայնագիրի համահեղինակ Ռաֆայէլ Լեմկինի ինքնակենսագրական քրարումները երկար տարիներով շանկեր են ետ հրատարակման է պատրաստել Դոնալդին Ֆրիցը։ Ամբողջովին ոչ պաշտոնական վերնագրված գիրքը Լուիս Մորենո Օքամփոյն ծառայել հրատարակչությունը Աթիլա Թոյգանի գիրքի մասին նրացական հոդված է գրել, որտեղ մասնավորապես կսեմ։ Փրելին փնակվող Սողոմոն Թերեյան Աունովիեի 10 արդմը կայրվեր վրեժին գրագով, որպես ցեղասպանության ականատես։ 1921 թվական մարտը զինքը գահաջողվի Տյուկունքի մոտնալ Թալիատ Փաշան, որը կպատրաստվեր գերմանացիներու քով և գրակիլը ադրճանակե ասելով. «Ասիմ ընտանիքիս համար»։ Զինքը ամենչապես կսերպակալ է գերմանական ոստիկանությունը և գտանե թաթարան։ Թերեյանի կողմեն Թալիատ Փաշայի սպանությունը կգրավել Լվովի համաստանի ուսանող Ռաֆայէլ Լեմկինի ուշադրությունը։ Նա կգարձե, որ այս պարագային պետք է թադել սպանվողը, ոչ թե սպանողը։ Անոր պրոֆեսորը սակայն այլ կարծիքի է, ընդառնալով պետության ինքնիշխանությունը կսե, որ հայերը Օսմանյան նպատակներ են և որ պետությունը կրնանիլ այն ինչ կցանկնա, աթվին սպանիլ անոնց։
Անոր գործը նրան սպանիլն է ատմել գործը չէ, եթե միջամտիս ատկլա իրավունքին ոտնահարում, հետևաբար երբ միջամտիս որևէ երկրի ներքին գործերը կոտնահարես այդ երկրին իշխանությունը։ Լեմկին կապշյաս հայտարարության է Թելերյանին համար հանցագործությունը մարդ սպանիլը, բայց բռնակալի կողմեն ավելի քան 1 միլիոն մարդ սպանիլը հանցագործություն չէ։ Այս հիմարությունը ինքնիշխանությունը չի կրնաթիթվել որպես միլիոնավոր անմեղ մարդկանց սպանելու իրավունք։ Իրական անուն կենտրոնացել էր մեկ գետին վրա, հայերը պաշտպանող միջազգային իրավունք չկար։ Անցան տարիներ և նույն Լեմկինով երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակն էլ ծառայել է որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական դեպարտամենտի խորհրդատու, բացի ցեղասպանությունը դերմինը հայերը լալեն, որ կսահմանի բնակչության միտումնավոր և համագործված ոչնչացման ջանքեր և ցեղասպանությունը կանխելու և պատժելու հայեցակայքի առաջամարտի կլալեն, նաև թարցավ 20-րդ դարի առաջատարի միջազգային իրավապաններին մեկը, որպես մարդ, որ միայնակ նախազգուշացուց համաշխարհայինություն այս խնդրին վերաբերյալ։ 2022 թվականի սեպտեմբեր 13-ը կգնապատկեց վիշտը, որը չերսփոխվել էր 2 տարի անց։ Ադրբեջանական հրոսակախումբի հարձակումները կասեցվեցան շատ հերոսներու կյանքի քինով։ Այդպիսի մը հերոսեր Արամը, Քաչ, Անկոտրում, Հայլանվեր ու Վճռական։ Հենց այդ վճռականությամբ հալ առաջ գնաց Մահը հանուն հայրենիքի ու ընկավ հերոսին Մահով։ Արամետիկի Մնացականյանը ծնվել է 2002 թվական օգոստոսի 1-ին Քիարքունիքի մարզի Վաղաշեն գյուղը։ Հետիկ և նաերը Մնացականյաներու ընտանիքը։ Դեռ 12 տարեկան է Քացերեն Բշամարտի, 8 տարի զբաղվել է սպորտով, մասնակցել շարք մրցումներու, ցուցաբերել փայլուն արդյունքներ։ 2008-2020 թվականները Կսովրի Վաղաշենի միջնակարգ դպրոցը, Արամի մասին մնացած դպրոցական հիշողություններն ու թրվակները միայն թրական էին, բարի ընկերասերը մշտապես ժպտերես ու Կարեկից Արամը սիրելի էր բոլորի կողմէ։ Հայրենասիրությունն Արամի մեջ սերման վեր է թերմանկութենէ, առաջնուներ պապի հոր, Խաչիկ Մնացականյանի հայրենանվեր օրինակնում է ծանունը, չնայած այն բանը, որ հնարավորություն է ծառայություն անցկացնելու արտեկին, մշտապես կարևոր էր հայրենիքին անցնել վիապար ծառայելը։ Արամը ծառայության զորակոչվեցավ 2021 թվական փետրվարը, քորիսին զորամասը մեծ ոգևորությամբ ու մարտական ոգով։ Ծնողներն ու ընկերները կպատնեն, որ երբեք չի տրտընջացել ծառայությանը, մեծ պատվով է տարել բոլոր դժվարությունները։ Պատերազմի նախորդ գիշերը խոսեր ընկերներու հետ, սակայն սեպտեմբեր 12-ի լույս 13-ի գիշերը կապն ընդհատվել է Արամի հետ։ Գումարտակը, որ դեռ կծառայեր Արամը պատերազմը սկսելուն պես, նահանջ հրաման է տրվել։ Սակայն Արամը հրաժարվել է թողնել մարտական ընկերոջն ու անոր հետևեն վազել է թիրքեր, մինչև վերջ մաքարելով ու ընկնելով հերոսին Մահով։ Կպատմեն թիրքերը, որտեղ կկրվեր Արամը, բոլորը կզոհվին։ Արամին զոհվելու լուրը կհաստատվի սեպտեմբեր 21-ին։ Ընդամենը 5 ամիս էր մացել տուն վերադառնալուն, սակայն Արամն ընկավ հայրենի հողն ավելի հարազատ դարձնելով։ Լուրերը ավարտին կում կտրինք կարմիր ժողովրդական երգը։ Մացեք, բարյավ։ Ձեր մակ չախեն գաթակում իմ